Երբ վերանակրթական համակարգի եւ բիզնես ոլորտի միջև արկա անջրպետը, շրջանավարտները աշխատանք կունենան։ Որպես առաջին քայլ ասողակները միացնելու, իրականացվել է ուսանողների աշխատանքի տեղավորման եւ պրակտիկայի հնարավորությունների խթանում ծրագիրը։ Մենք փորձում ենք, որպեսզի ճեղքվածքը ինչ-որ գործիքների միջոցով արդեն ուսանողներին վերապատրաստելու միջոցով, ուսանողներին որոշակի դասընթացներ անցկացնելու միջոցով։ Ծրագրի նախնական արդյունքները հուսադրող են, ուսանողները բավականին մեծ պոտենցիալ ունեն։ Պակետ պոտենցիալը տեղում չի օգտագործվում։ Ծրագիրը մեկնարկել է 2013 թվականի մարտին և տևել է 6 ամիս։ Սկզբում ընտրվել են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի տարբեր ֆակուլտետների 50 ուսանողներ։ Հատուկ դասընթացների, սեմինար քննարկումների և անհատական աշխատանքների միջոցով ընտրվել են նրանցից 19, ովքեր 2 ամիս գործնական պրակտիկա անցնելու հնարավորություն են ստացել։ Ծրագրի միջոցով ձեռքբերեցինք և պրակտիկ դիտելիքներ և փորձ, ինչը մեզ համար մեծ դպրոց էր հետագայում արդեն աշխատանքի ընդունվելու և տեղավորվելու համար։ Դասընթացների ընթացքում մեզ կազմակերպիչները մեր մեջ ամրացրեցին այն գաղափարը, որ այսօր Հայաստանում նույնպես հնարավոր է աշխատանք գտնել առանց, ինչպես ասում են, ծանոթ բարեկամ հարաբերությունների։ Ուսանողները պրակտիկա են անցել 9 տարբեր վերամշակող ընկերություններում։ Այս պայդրությամբ բոլոր 9 պատրաստ են իրենց մոտ ընդունելու ուսանողներին։ Մի շատ տեխնիկական հարցեր կան, ասենք հեռավորությունը, աշխատավարձի չափը եւ այլն, որոնք դեռ քննարկումների փուլում են։